Փարեվցեզ, Արամենյան Հայաստանի Պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով հայոց դեմ կատարված ցեղասպանության հարցը, գնեսեդի օրակարգ վերելը քաղաքական քայլը Թուրքիոթեմ, հայի թադի հանցնախում։ Արցախի նախագահը ներկայացնված է Արցախյան քորքերու ցուցահանդեսի բացման արարողության։ Փաշինյանին գրնան դուրս մղել Լեռնային Ղարաբաղի փանակցություններեն, բայց ով։ Սուրիո մեջ Դամասկոսը քաղաքական ղարքավորման ջադակովն է, նախագահ Բաշար Ասադ։ Կոնգրեսը կարգելափակե Թուրքիային ամերիկյան զենքի վաճառքը։ Մարդու իրավունքներու եվրոպական դատարանը չէ ընդունած Ռոբոսկի Գոդորաձի վերապերյալ թիմումը։ Աղթամարը համաշխարհային փեմ Թուրսկուկա լեգենդը կվերաձնվի սառցային ցուցադրումով։ Հայոց դեմ կատարված ցեղասպանության հարցը, գնեսեդի օրակարգ բերելը քաղաքական քայլ է Թուրքիոթեմ, հայի թադի հանցնախում։ Գենեսեդի մեջ հայոց դեմ կատարված ցեղասպանության ճանաչման հարցը օրակարգ բերել է քաղաքական քայլ է ուղված Թուրքիոթեմ։ Այս մասին կդեղեկացնե Երուսաղեմի հայ թադի հանձնախումբի անդամ Նոեմին Ալբանդյանը, նշելով, որ հայ համայնքն արդեն առիթով ոգևորված չէ։ Գազայի մեջ տեղի ունեցող իրադարձություններով պայմանավորված վերջին օրերուն Իսրայելի և Թուրքիո միջև հարաբերությունները սրված են, քանի որ Թուրքիան թեմ գարդահայտվի Իսրայելի գործողություններուն և սուրգը քննադատե հետևաբար Իսրայելեն, այլ որպես քաղաքական քայլ։ Շրջանառության մեջ դրավ հայոց ցեղասպանության ճանաչման նախագիծը։ Սա մեզ չուրախացներ, հայոց դեմ կատարված ցեղասպանության հարցը դարձած է խաղաթուղթ։ Մենք գուզենք անոր ճանաչումը, որովհետև Թուրքիան մարդկության թեմ հանցակործություն կատարած է, բայց ոչ թե եղած է օրակարգ բերվի քաղաքական, այս կամ այն շահով պայմանավորված, ասավ Նոեմին Ալբանդյանը, հիշեցնելով, որ մոտ 3 ամիս առաջ Գնեսեդի պատգամավորներեն մեկն այս հարցը փերաձեր խորհրդարանի օրակարգին, սակայն անչանցավ։ Անդրադառնալով վերը ներկայացվածին, Արեմեդյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյանը նշած է. 1894 թվականին մինչև 1923 թվական հայերու թեմ թրքական 3 հաջորդական ղարավարություններու գոմե Արեմեդյան Հայաստանի դարածքին իրականացված ցեղասպանության միջազգային օրեն ճանաչման հարցը այնպիսին չէ, որ ենթարկվի ներկա քաղաքականության թելադրանքին։ Ցեղասպանության հանցագործության ճանաչումը ճանաչումն է հանցագործություններու մեջ ամենամեծ հանցագործության, որ կատարված է Արեմեդյան Հայաստանի մեջ հայ արմատներ ունեցող բնակչության թեմ խորհրդարանի մը գոմե և զայն ճանչնալը մարդկության գիտակցության ամենաբարձր մագարտակի փարոյական և իրավական քայլ է։ Եթե հրյա ժողովրդի հավաքականության կամ անոնց խորհրդարանի խեղճը պատրաստ չէ ճանչնալու հայ ժողովրդի թեմ իրակորձված ցեղասպանությունը, եթե այդ ճանաչումը զուտ քաղաքական նպատակ ունենա կամ եթե այդ ճանաչումը բարձրապես ըստ իրացրություն ճանաչում է, ապա ավելի լավ գլա, որ հրյաներու խորհրդարանը չճանչնա հայերու թեմ իրականացված ցեղասպանությունը։ Արմենակ Աբրահամյան, Արեմեդյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը մայիսի 18-ին այցելած է Արցախի Պետական պատմաերկրագիտական թանգարան և ներկա գտնված է թանգարաններու միջազգային օրվա նվիրված Արցախյան քորքերու ցուցահանդեսի բացման հանդիսավոր արարողության։ Երկրի ղեկավարը կարևորած է նման միջոցառումներու նշանակությունն ազգային ավանդություններու պահպանման և տարածման մշակութային և գիտագրթական տեսանկյուններեն։ Հանդիպման մասնակցած են Արցախի հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ Վահրամ Բալայանը, մշակույթի երդասարտության հարցերու և զբոսաշրջության նախարար Սերգեյ Շահվերդյանը և բաստոնադար այլանցեր։ Կներկայացնենք Ստանիսլով Դարասովի հոդվածը, ուր հեղինակը ընդրադարձած է Արցախյան հագամարտության բանակցություններուն սպասվող նոր զարգացումներուն։ Հեղինակը գնշե, որ Հայաստանի մեջ տեղի ունեցած իշխանության հորիզոնին բանակցային գործընթացին գրնան արձանագրվել որոշ տեղաշարժեր, հատկապես Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարութենեն ետք Ստեփանագերդը բանակցային սեղանին շուրջ վերադարձնելու անոր գոչով։ Հայաստանի նոր վարչապետ Նիկոլ Փաշինյանի արդակնա առաջին այցը Արցախ էր, ուր հայտարարեց, որ բանակցային գործընթացին Երևանի հետ պետք է մասնակցի նաև Ստեփանագերդը։ Ադրբեջանի մեջ այս հայտարարությունը քննադատեցին որպես բանակցային գործընթացին ուղված հայկական թիրքորոշումի խոստացում և միագոմանիորեն Արցախի Հանրապետության անկախության ճանաչման ցկդում։ Սկզբնական կանխատեսումներեն այն դարբերակը, թե Ղարաբաղյան հագամարտության շուրջ Փաշինյանի և նախկին իշխանություններու մոտեցումներու դարբերությունները գրնան դաբալել բանակցությունները, միգուցե չիրականանար։
Հայաստանի արդակին գործոց խոսնակ Դիքրան Բալայանը հայտարարեց, որ Երևանը նախ եւ առաջ հավատարիմ է Ղարաբաղյան հակամարտության խաղակարգավորման գործընթացին, Եվրոպայի անվտանգության համագործակցության գազմագերբության Մինսկի խումբի շրջանակներում մեջ եւ երկրորդ անոր համար հարգավոր է կյանքի կոչել 2016 թվականի Ադրբեջանի ապրիլյան նախահարցագումեն յետք ցերկ բերված պայմանավորվածությունները, այսինքն Երևանը կշարունակի հավատարիմ մնալ նախկին փանակցային օրագարկին, եւ Հայաստանի նոր արդակին գործոց նախարար Զոհրաբ Մնացականյանը պատրաստ է մոտ աբակային հանդիպելու եւ փանակցելու իր ադրբեջանցի գործընկերոջ հետ։ Ամեն բարակայի ամեն ինչ կդանի անոր, որ Երևանը փանակցությունների ընթացքին Գարենը հրաբարականորեն առաջարկել ինչ որ նոր փոխսիչումներ դարբերակներ Ստեփանագերդի աստիճանաբար փանակցային ճաշտ բերելու համար, հատկապես Հայաստանն իր բարձրացած վարգանշին շնորհիվ ի վիճակի դիվանագիտական նախաձեռնությամբ հանդես գալու եւ ամրապնդելու իր դիրքերը Ղարաբաղյան ուղությամբ։ Ինչ կվերապերի Փաշինյանին, ապա անխաղի մեջ կրնամտնել ավելի ուշ կամ այլ իրավիճակներու մեջ։ Սուրիո Արաբական Հանրապետության նախագահ Բաշար ալ-Ասադը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին վստահեցուցած է, որ Դամասկոսը ամբողջությամբ կաջակցի Սուրիո հակամարտության քաղաքական ղեկավարման գործընթացին։ Սոչիի մեջ նման հայտարարությամբ հանդես եկած է նախագահ Ասադը նախագահ Պուտինի հետ իր բանակցություններու ընթացքին։ Գայունությունը աստիճանաբար կվերականգնվի եւ Թուրք քաղաքական գործընթացներու համար, որոնք որոշ ժամանակ առաջ սկսած են արդեն։ Ես միշտ ասած եմ եւ հիմա էլ կգրկնեմ, որ մենք կաջակցենք քաղաքական գործընթացներուն, որոնք պետք է ընթանան ահապեկչության թեմ պայքարին զուգահեռ, ասած է ՍԱԴ-ը, նշելով թե այդ մեկնելը հեշտ պիտի չլա, քանի որ կան բոլորին հայտնի շարք մու երկիրներ, որոնք ընդհանրապես չան ուզեր, որ Սուրիան գայունը լա, բայց մենք ծեր եւ մեր մույս գործընկերներու հետ կշարունակենք առաջ տանել քաղաքական գործընթացը, ընդգծած է նախագահ ՍԱԴ-ը։ Նշենք, որ Սուրիո նախագահը քանի մը ժամով այցելած էր Սոչի Ռուսաստանի Թաշնության նախագահին հանդիպելու համար։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու երկու պալատներու օրենսդիրները գցանգանդուկանել ՆԱՏՕ-ի Թաշնագիցին, ամերիկացի քահանային ցերպակալելու եւ Ռուսաստանի հետ գնքած դինամթերքի գործարքին համար։ Թերթը գրքրե, որ կոնգրեսականներու հիաստապությունը Թուրքիո հանդեպ հասած է կակատնագետին։ Նախագահ Դոնալդ Թրամփի վարչագազմին եւ անոր ՆԱՏՕ-յական Թաշնագիցին միջև հարաբերությունների վատթարացման վախին պատճառով Կորձը ամիսներով հետացկել է յետք օրենսդիրները իրենց ցերկը վերցուցած են կորձը։ Նախորդ չափատ օրինակից մը առաջ քաշած են, որ գնահատես է գրջադել զենքի վաճարկը Թուրքիային ռուսական S-400 հակահրթիռային համագարկեր քնելուն պատճառով։ Սենադի ներկայացուցիչները գնահատես են առաջարկել ավելի խիստ արգելանք։ Ավելին, շարք մը սենադերներ գտնեն, որ պատժամիջոցներ գիրարվին թուրք բաստոնյաներու վրա ամերիկացի քահանային ցերպակալելու համար։ Մուստերը գտադաբարդեն Գազայի մեջ արյունահեղութենեն յետ Թուրքիո հանդիմանանքը Իսրայելին ներառյալ Անկարային Իսրայելի տեսփանի արդակումն ու Թուրքիո գողմը հերավիրված իսլամական համակորձակցություն գազմագերբության արդահերտ նիստը։ Այս ամենը օրս օրը ավելի գլարե Միացյալ Նահանգներուն հետ անոր հարաբերությունները։ Նշենք, որ ամերիկյան Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադի զինված ուժերու կոմիտեն մայիս 11-ին օրինակից մը ներկայացուցած է, որ գնահատես է խոչընդոտել խոշոր պաշտոնական զինտեխնիկայի վաճառքը Թուրքիային, մինչև Թրամփի վարչագազմի զեկույցի ներկայացվելը, ամերիկա թրկական ռազմական եւ թիվանագիտական հարաբերություններու վիճակի մասին։ Մարդու իրավունքներու եվրոպական թադարանը մեր Ժաձե Ռոբոսկի գոդորաձին վերապերյալ թիմումը Իրավապան Բենան Մոլոն հայտարարած է, որ մարդու իրավունքներու եվրոպական թադարանը Մերժաձե Հայդը, քանի որ թիմող փաստաբանները նշված ժամանակին ընթացքին չեն ուղարկած բացակայող փաստաթուղթերը։ Սահմանադրական թադարանն էլ Մերժաձե այս Հայդը նույն բաժարապանությամբ։ Փաստաբան Քերեմ Ալթամարկը մարդու իրավունքներու եվրոպական թադարանի որոշումին մասին նշած է։ Մարդու իրավունքներու եվրոպական թադարանը չի ընդունած հայցը, բաժարապանելով, որ փաստաթուղթերը երկու օրով ուշացումով ուղարկված են սահմանադրական թադարան։ Այս կերպով թադարանը հանդեսեց Ռոբոսկի գոդորաձը։ Այս թադարանի անունը արդեն պետք է լա անընդունելիության եվրոպական թադարան, քանի որ միակ բանը, որ գնեն այդ է։ Երևանյան առաջնային գադարում են երկտեղի ունենա Եվգենի Բլուշենկոյի Քինգզան այս հարուցային ցուցադրության նոր ծրագրի համաշխարհային շրջակայությունը։ Այս մասին Սպուտնիկ Արմենիայի հետ հարցազրույցի ժամանակ ասաց է փեմագանացման ղեկավար Զարա Մխեյանը, նշելով թե անոր երկրորդ մասին մեջ փեմատրությունը պիտի ներգացվի Ախտամար ավանդաբադումի թրվակներով։ Ախտամար երաժշտական ներգացման առաջին ցուցադրությունը կգայանա Երևանի մեջ, որ մեր յետ կգնահատեսենք համաշխարհային շրջակայությունը իրականացնել։ Առաջին փեմագանացման համար ընդրադեցինք Հայաստանը, քանի որ ան մեր պատմությունն է, մեր մշակույթն է, նշեց ան։
Մխեյանի խոսքով այս ծրագրի նպատակը հայկական մշակույթը հանրահարչակելն է։ Մյուզիկլի հիմնական ուղերձը սերն է մեր մշակույթի հայրենի հողի հանդեպ, որոնց մասին կուզենք պատմել ամբողջ աշխարին։ Առաջին անգամ հին հայկական ախտամար ավանդաբադումը կենդանություն գարնե հայտնի կոմպոզիտորի հանճարեղ երաժշտության ներքո։ Հանդիսադեսը կկարողանա ամբողջությամբ զգալ Հայաստանի բնության գեղեցկությունը, սերն ու նվիրվածությունը, ինչպես նաև գործված երջանկության հավերժ գարոդը, ասաց է բեմականացման ղեկավարը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Երխուշտա Սասնո Մարդական բարը, կգադարե Սասուն համույթը։ Սահոլովագի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաշխունական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։